Was ist es? 90. Klar. Կոնսերվատորը ես կապված եմ 7 տարեկանից։ Երբ որ հլնոր սկսեցի սովորել երաժշտություն Չայկովսկու տասնամյակում, հայրս արդեն աշխատում էր կոնսերվատորիայում եւ շատ հաճախ վերում էր ինձ կոնսերվատորիա։ Իրա դասերն էին լսում եւ առաջացավ մեծ սեր երաժշտության հանդեպ։ Դե այսինքն այդ սերը կար ծնված օրվանից։ Չեմ պատկերացնում, որ ես վեր կենամ եւ չգամ աշխատանքի։ Ես իմ գործը սիրում եմ, որովհետեւ եթե չսիրեի, ես այդքան շուտ չէի սկսել աշխատել։ Իհարկե ես կարծում եմ, որ ես կլինեմ դաշնակահար, բայց երբ որ սկսում ես մանկավարժությամբ զբաղվել, այդ մանկավարժությունը այնքան է քաշում քեզ իր այդ խորը խնդրումների մեջ, որ արդեն կատարող լինել արդեն բարթանում է շատ, որտեղ շատ ժամանակ է խլում այդ աշխատանքը։ Այս էս այդ ակտիվը այստեղ էս հայտնի, էս Կուշնարյանը հայտնի երաժշտագետ, սա պապայի պրոֆեսորն է, Սավշինսկի Սամոյել Միլիչ։ Ծնվել եմ երաժիշտների ընտանիքում, հայրս Գյորգի Սարաջևը եւ մայրս Աննա Խլիկչիևը Սարաջևը մեծ հետ կթողեցին իմ ապագա կյանքի վրա, այսինքն տվեցին այդ իմպուլսը, որը հետագայում, այսինքն որոշեց իմ ճանապարհը։ Պապան իմ ջալոց շատ էր սիրում ֆոտո անել։ Եվ ուներ մի քանի ապարատներ, եւ ամենաիրա սիրած ապարատը Մոսկվա 2 էր կոչվում, չտեսնված նկար էր անում, չտեսնված։ Ինքն էլ այդ նկարները եւ պրայավկա էր անում, եւ փեչատում էր, միասին էինք հետագայում անում այդ բանը։ Այդ բոլորը միասին էինք անում, ես պապայի եղբայրն եմ։ Հայրս որոշեց ինձ տալ իր մոտ ավարտած ուսանողը, Նինո Ստեփանյանի մոտ։ Ֆանտաստիկ երաժիշտ էր եւ դաշնակահար, շատ խստապահանջ, եւ ես հիշում եմ, որ շատ հաճախ իր դասերից հետո լացելնելով էի տուն գալիս, չէի պարապում։ Ես հիշում եմ մի դեպք, որը մինչեւ հիմա եւ կյանքում չեմ մոռանա, պետք է նվագեի հայտնի կոնցերտը, դա 3-րդ դասարանն էր կարծեմ, թե 4-րդ։ Եվ քանի որ քիչ էի պարապում, շատ անհաջող ելույթ ունեցա քննությանը, եւ ինձ ուզում էին 4 դնեին, բայց պապան ասեց չէ, դնում եք 3։ Եվ այդ 3-ը իմ վրա սոսկալի ազդեցություն ունեցավ։ Ես վախենում էի դուրս գայի պատշգամբ, որ ինձ հանկարծակի ոչ մեկը չտեսներ, ինձ թվում էր, որ բոլորը գիտեն, որ ես 3 եմ ստացել։ Հայրս Կոնստանտին Սալոմոն Սարաջևի հրավերքով եկավ Երևան, նա շատ հետևում էր այն հայրին, որոնք որ Ռուսաստանում կամ որևէ ուրիշտեղ ավարտում էին տաղանդավոր երաժիշտներին, ինքը հրավիրում էր Երևան։ Շատ մեծ դեր խաղաց, որ այս պրոֆեսիոնալ դաշնակահարները, որոնք որ ստացան կրթություն Ռուսաստանում, ռուսական դպրոցը ներդրեցին Երևանում, սիրարված էին բոլորը իրան, եւ ինքը տվեց բազմաթիվ հայտնի անուններ, եւ որոնք հիմա կոմպոզիտոր դարան հետագայում, դա Էդվարդ Բաղդասարյանը, Լևոն Չավշյանը, Մարտին Վարդազարյանը եւ հայտնի դաշնակահարներ, Ամալե Բայբուրցյան, նույն Ամալե Բայբուրցյանը,
Սիրգե Բաբայանը, որը հիմա լավագույն դաշնակահարներից է աշխարհի, Հարություն Փափազյանը։ Դու վերջինը, так же как и здесь, ոնց որ նույնը ստեղ, հա? Սենց էր նվագում, նույնը ստեղ, նույն թեման է, լա դա լա դա դա Այդ նորից նստում ես ռեի վրա, լա դա լա Ովքեր որ ընդունում էին Չայկովսկու տասնամյակ, բոլորը կարծում էին, որ պետք է դաշնակահար դառնան, ջութակահար դառնան, մենակատար դառնան Ես էլ էի այդպես մտածում և սկզբնական շրջանում ուզում էի դառնալ Բայց հետագայում, երբ որ ես ավարտելով տասնամյակ անմիջապես խնդրեցի, որս որ ինձ տեղավորի աշխատանքի որևէ երաժշտական դպրոց, 18 տարեկանից ես սկսեցի աշխատել Սայատնովայի դպրոցում։ Եվ շատ սիրեցի այդ գործը, մանկավարժությունը։ Եվ հետագայում ինձ ավելի հետաքրքրեց դա, որովհետև մենակատարի համար առանձնահատուկ տվյալներ են պետք։ Մտածել ես տանը, հա՞, շարժումների մասին մտածել ես, ավելորդ որ չլնեն, դավե։ Կարելի է պիանո, կարելի է պիանո նվագել։ Իմ մոտ այդ բեմի զգացողությունը մի քիչ են չէր, դրա համար ես որոշեցի, որ ես պետք է մանկավարժ դառնամ։ Եվ գնացի այդ գծով հետագայում, ավարտելով կոնսերվատորիան, ինձ առաջարկեցին գնալ Ղափան աշխատելու։ Այն ժամանակ ես արդեն ամուսնացած էի, ունեի տղաս արդեն ծնվել էր, 3 տարեկան էր, և մենք որոշեցինք ընտանիքով գնալ այնտեղ աշխատել։ Այն ինքնուրույնությունը, այն ազատությունը, որ ես ստացա աշխատելիս Ղափանում, ես երբեք չէի ստանա այստեղ, որտեղ ինձ շրջապատում էին արդեն հայտնի անուններ, պրոֆեսորներ, և ես չգիտեի ոնց կզգայի իրանց կողքին, եթե ես չունենայի փորձ, եթե ես արդեն ինչ-որ գիտելիքներ չհավաքեի, ինքնուրույնություն չունենայի, դրա համար Ղափանը շատ մեծ դեր խաղաց։ Եվ միաժամանակ ընդունվեցի ասպիրանտուրա և ասիստենտ էի Հայրիկիս մոտ։ Իմ եղբայրը սովորելու ընթացքում ինքը մասնակցեց և Անդրկովկասյան և Սիսայի ուզնի մրցույթներում, ենդեղ իրան նկատեց Ռաստրապովիչը և ասեց դու պետք է անպայման գաս ինձ մոտ սովորես։ Ծնողներս իհարկե չէին ուզում իրան մենակ 17 տարեկան տղայի ուղարկել Մոսկվա, բայց ինքը հերագրի հետևից, թե շտապ ուղարկեք, որ ինքը մասնակցի ընդունելության քննությունների, ես իրան պետք է վերցնեմ իմ դասարանը։ Համոզեցին ծնողներին, որ պետք է ինքը գնա։ Գնաց և մնաց Մոսկվայում, ավարտեց կոնսերվատորիան, ասպիրանտուրան, դարավ միջազգային մրցույթների դափնեկիր և լայնածավալ համերգային գործնեություն ունեցավ և ուզեց ինձ հետ նվագել։ Եվ 77 թվականին ասեց, ես ունեմ գաստրոլներ, ես ուզում եմ քեզ հետ գնալ այն գաստրոլների։ Այն ժամանակ իմ ազգանունը Սարաջև էր, պապան Սարաջև է, բայց ինքը որ գնաց Մոսկվա, այնտեղ հատուկ դարավ Սարաջան, որ բոլորը հասկանան, որ ինքը հայ է, և երբ որ մենք սկսեցինք միասին արդեն նվագել և համերգներ տարբեր
տեղերում, ասաց, որ դու էլ պետք է փոխես ազգանունդ, որտեղ չի լինի աֆիշայի մեջ գրված լինի Վահրամ Սարաջյան եւ Սերգեյ Սարաջյով։ Սովետական միության համարա բոլոր քաղաքներում ենք եղանք 5-6 տարվա ընթացքում։ Ես եղա, չգիտեմ, բոլոր հանրապետություններում եւ արտասահմանում։ Ո՞նց ես։ Լավ։ Որձերը լավ են։ Լավ, շնորհակալություն։ Մենք իհարկե շատ կորցրեցինք եւ կադրեր կորցրեցինք, որոնք որ լքեցին Հայաստանը, գնացին Հայաստանից։ Եվ ժամանակ կորցրեցինք, բայց փառք Աստծո մնացել են ավանդույթները, որոնք մենք աշխատում ենք պահպանել, եւ կարծում եմ, որ հետագայում ավելի շատ առաջ կգնանք։ Հասատուն դա թաքնված աշխատանք է, որը չի երևում եւ երևում է միայն իր ուսանողներով եւ աշակերտներով։ Եթե դու կարողանում ես, հաջողվում է քեզ հասցնել ամեն մի ուսանողի իրենց նպատակի եւ բաց անել իրենց հնարավորությունները, որ նրանք կարողանան օգտվեն իրենց հնարավորություններից, այն ժամանակ դու արդեն զգում ես, որ իզուր չես ապրում։ Ну ладно, до встречи. Хорошо.